Մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, այն ինչ կատարվեց ազգային ժողովի դահլիճում և ինչ կատարվում էր մինչ բուն իրադարձությունը, ինձ ստիպում է այն ու ամենայնիվ արձագանքել և այս ամենը գալիս այն բանից, որ մեր ընդդիմությունը, որը որ վերադարձավ ազգային ժողով իր օրակարգով, օրակարգ չունի, օրակարգ չկա և գործելավոճ է ընտրվել տարբեր մարտավարություններով խանգարել և ներկայություն ապահովել, սադրանք ներկազմակերպել, կազմակերպել, ամբյոնից ստեր խոսել, նույնիսկ ավարակը անընդհատ պտտվացնել։ Օրինակ, որ տիկին Արեքնազ Մանուկյանը մոտեցավ ամբյոնին, ինձ թվաց, թե մոտենում է ամբյոնին, որպիսի հերքի իր կողմից նախկինում արած հայտարարությունները, որովհետև այսօր դատարանը վճիռ է կայացրել, որով պարտավորեցրել է տիկին Արեքնազ Մանուկյանին հերքել այն սուտը, որ ինքը ասում էր իմ և իմ գործընկերների մասին, մեղադրելով այն բանի մեջ, որ մենք իբր թե միլիոնատերեր ենք, և զավեշտը կայանում է նրանում, որ դատարանը վճարել է, որ ինքը պետք է մոտավորապես 1 միլիոն դրամ էլ վճարի։ Այսինքն այդ մասով կարծում եմ իր ասածը տեղի ունեցավ և ինքը պարտավորվել է, այս պարտավոր է սրանից հետո, եթե չբողոքարկի, վճարել նաև այդ, այսպես ասած, 1 միլիոն։ Եվ հետո էլ ավելի հետաքրքիր բաներ տեղի ունեցան, եւ որ ՀՀԿ-ի ցուցակով անցած մարդիկ գալիս են ստեղ եւ խոսում են Freedom House-ից եւ ժողովրդավարությունից։ 2020 թվականին Freedom House-ը եզակի զեկույց է հրապարակել, որտեղ բառացիորեն Սերժ Սարգսյանին գրեթե բռնապետ է անվանել։ Եվ ՀՀԿ-ի կազմը գալիս է ստեղ, խոսում է ժողովրդավարությունից, չգիտեմ, ինչ-որ բաներից խոսում են, իրենց կազմակերպած սադրանքներից, որի համար ես արդեն ասել եմ, եւ որ ցավում եմ, բայց մոռանում են այն դեպքերը, երբ որ մարդկանց զուգարանակոնքին, ներողություն եմ խնդրում, դաշնակցականին զուգարանակոնքին գլուխը հարվածելով սպանում էին երկրի ղեկավարին պրիվետ ասելու համար։ Ես, չգիտեմ, մարդկանց մոտ տպավորություն է, որ հայ ժողովրդի հիշողությունն է կորցրել, թե հենց այսօր են իրանք միացրել հեռուստացույցը և չգիտեն մեր երկրում ինչ է կատարվում։ Մի այլ զավեշտ կա, ինչ-որ մի փորձ է արվում, երբ որ խոսվում է երկրի ղեկավարի մասին, վարչապետի մասին, ազգային ժողովի նախագահի մասին, ասում են ազգային ժողովի պաշտոնը զբաղեցնող անձը։ Տոհարգելիներ ես, ձեր երկու ղեկավարները, ոչ Ռոբերտ Քոչարյանը, ոչ Սերժ Սարգսյանը, կյանքում ընտրված չեն եղել։ Երբևիցե հայ ժողովուրդ իրանց չի ընտրել։ Էլ չեմ ասում, որ կոնկրետ ՀՀԿ-ի, այսպես ասած, ներկայությունը ստեղ են, որ գնում ես խանութ սառնարան ես անում, միած ֆեն են նվեր տալիս, ընտրության հետևանքով տենց հայտնվել են ստեղ։ Ու ինձ ասում են նախագահի պաշտոնը զբաղեցնող անձը, այս համանդրական դատարանել են դիմել, և որոշումը կայացվել, ինչ, լսել են, որ մենք տենց բան ենք արել, չընտրված Սերժ Սարգսյանի, չընտրված Ռոբերտ Քոչարյանի պարագայում, փորձում են նույն բաները անել, բայց դա ընդհանրապես ծիծաղելի է։ Հետաքրքիրը գիտեք որն է, որ գալիս ասում են, իշխանությունը պետք է հեռանա, բայց լեզուները չի պտտվում, ասեն, նոր ընտրություն ենք պահանջում, ընդդիմությունը դասական քաղաքականության մեջ պահանջում է նոր ընտրություն։ Դուք ձեր ընտրողների խոսք եք տվել, չեք, լսեք, ընտրություն են պահանջում, ոչ թե գալիս ասում են, հա, անընդհատ հրաժարական տան, բայց լեզուները չի պատ, որտեվ գիտեն, որ առնվազն այն մասը և այս մասը մեծ մասամ չի լինելու ստեղ, չի լինելու ստեղ։ Թագուհի Թովմասյանը անակնկալ այսօր մատուցեց ոչ միայն իշխանությանը, այլ նաև ընդդիմությանը, ակնհայտ էր, որ ընդդիմադիր պատգամավորները շատ զարմացած էին տիկին Թովմասյանի քայլով, բայց դա ինձ հիշեցրեց տիկին Թովմասյանի մեկ այլ դարակազմիկ քաղաքական գործնեության քայլ, որ երբ որ Արտուր Վահանյանը հրապարակում ասաց, որ ինքը նստացույց է անում, Թագուհի Թովմասյանը հայտնվեց ընդեղ և երկու օր հետո մեկնեց արտասահման հանգստանալու կամ ինչ-որ գործով, ասաց, ես այսօր այդտեղ եմ լինելու և մեկնեց արտասահման։ Ես միգուցե ես պետք է սպասեի, որ ինչ-որ բան լինի, ինքն էլ ստեղից մեկներ ինչ-որ տեղ, իզուր խնդրեցի, որ ազատեն ամբյոնը, չգիտեմ, չեմ կարող ասել։ Քննարկում են կառավարության ծրագիրը, բայց իրենք օրակարգ չունեն, իրենց օրակարգը
ինչպես ասացի, սադրանքներ, խժդժություններ, ներկայություն ապահովելն է։ Ընդդիմությունը իրան սպառել է շատ վաղուց, գալիս են ստեղ ելույթներ գրանցվում, որպիսի ներկայություն ցույց տան, ոմանք մոտեցան իմիջալոց ամբիոնին, որպիսի ցույց տան, որ իրանք ակտիվ մասնակցում են եւ սատար կանգնեցին եւ այլ եւ այլ։ Մի խոսքով ակնհայտ է գործելավոճը, ես վստահ եմ, որ մեր քաղաքացիները այս ամեն ինչը շատ լավ ընկալում են։ Ինչ վերաբերում է ծրագրին, պետք է ասեմ, որ գիտեք, բացի այն թվերից, բացի այն բոլոր ելույթներից, բացի այն տվյալներից, որոնք որ հրապարակվել են, կա կառավարության կատարած աշխատանքի հասարակ մարդկային գնահատական։ Այդ գնահատականը արտացոլվում է առօրյայի մեջ։ Ես ներողություն եմ խնդրում, ուզում եմ մի փոքրիկ անձնական դրվակ պատմեմ։ 3-4 օր առաջ ընկերներիցս մեկը մեր տանն էր, և ես իրեն առաջարկեցի, նստած խոսում էինք երկար բավականին, ասացի, ոգելից խմիչք կար սեղանին, ասի, իսկ ինչի՞ չես խմում, ասես չէ, ասես, ոստիկանները կկանգնացնեն, ասի, լավ, ասի, հենց կանգնացնեն, զանգի ինձ, ճիշտա բան չեմ կարող անեմ, բայց այնուամենայնիվ չեմ անհանգստանա, կիմանամ, որ բան են, արի, ու դա մտածելակերպ է, ազգային ժողովի նախագահ, դա ռեֆորմներից մեկն է, ազգային ժողովի նախագահ չի կարող զանգել ոստիկանին և ինչ-որ իրավախախտում փոխել։ Ես չեմ կարող զանգել որևիցե մեկի երեխայի համար, ասեմ կլինի իր քնությունը պետական նշանակենք, եւ այլ, այդ առօրյան է բերում եւ ի ցույց դնում այն աշխատանքները, այն ճանապարհները, այն դպրոցները, այն մանկապարտեզները, այն աշխատավարձը, այն ամեն ինչ առօրյան։ Այս թվերը մենք էլի ասում ենք, լավ ենք անում, ասում ենք, մարդիկ պետք է լսեն, մարդիկ պետք է իմանան, բայց այնուամենայնիվ մեր առօրյան շատ ավելի հաճախ ի ցույց է դնում այն ամեն ինչ, որ իրականում տեղի է ունենում։ Եվ վերջում ուզում եմ դիմել ձեզ, պարոն վարչապետ, մենք ձեր մեջքին կանգնած ենք, վստահ եղեք դրա մեջ, մենք հայ ժողովուրդը կանգնած է ձեր մեջքին, մենք ընտրված իշխանություն ենք և մեր ժողովուրդը գիտի, որ Հայաստանի Հանրապետությունում որոշողը ինքն է, և տենց է լինելու այսու հետ։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ կառավարությանը կատարված աշխատանքի համար և հաջողություն մաղթում։ Եվ վերջում ևս մի բան ասեմ, էլի ժողովրդի խոսակցական խոսքերից, այն բաներից, որոնք որ ես լսում եմ, բոլորը ասում են մի բան. Ներքին խնդիրները մենք կարողանում ենք և մենք լուծում ենք։ Մեր տնտեսության խնդիրն է, արդարության խնդիրն է, այն բոլոր մարտահրավերները, որոնք կան, մենք ունենք արտաքին խնդիր, արտաքին սպառնալիքներ, և այդ արտաքին սպառնալիքների ուղղությամբ ես նույնպես գիտեմ, և մեր ժողովուրդը գիտի, մենք ամեն օր, ամեն ժամ մտածում և գործում ենք։ Մեզ հաջողություն եմ մաղթում այդ գործում, Աստված մեզ խաղաղություն տա, և ես վստահ եմ, մի քանի տարվա ընթացքում այն փոփոխությունները, որոնք այսօր իսկ կան, շատ ավելի ակներև կլինեն։ Շնորհակալություն։